Araçın yankam çiğ olur, menk estek stipatik dinum. Zemere gel karadze kel, yev peder vari megit sksel. Dabrotsnere portsunen, inchpes da kazmakerpel. Estek yes kuzey naimi khntri masin khosel. Որի շուրջ պետք է մեր պատկան մարմինները մի քիչ մտածեն կրթության ոլորտից հատկապես։ Մենք կրթության մասին օրենքով կրթության կազմակերպման ձև ունենք հեռահար կրթությունը։ Այսօր բոլոր դպրոցներն ապահովված են ինտերնետ կապով և ունեն համակարգչային սենյակներ, ընտանիքների մեծամասնությունը ունեն համակարգիչներ։ Մենք պիտի մտածենք ինչպես նման դեպքերում օգտագործենք այդ կրթության ձևը և երեխան տանը նստած, ուսուցիչը տանը նստած կազմակերպենք ինչ-որ ձևով, որ չկտրվի երեք շաբաթ երեխան չկտրվի կրթական գործընթացից, այլ լինի այդ պրոցեսի մեջ։ Ես կարծում եմ սրա այդ կապված մասնավորապես կրթության ազգային ինստիտուտը, որ ես ներկայացնում եմ, անելիք ունի և կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնը նույնպես, այսինքն ստիպված ենք օրենքի այդ պահանջը կատարածել, չնայած օրենքը կա արդեն 99 թվականին, 15 տարի օրենքը կա, բայց հանրակրթության մեջ դեռևս չի գործում, եթե բուհերում գործում է, հանրակրթության մեջ չի գործում։ Մենք արդեն տեսանք, եթե այդ կրթության կազմակերպան այդ ձևը դրված լիներ, ինչքան ավելի արդյունավետ կլներ և հեշտ կլներ հետագա։ Իսկ ինչն է պատճառը, որ չենք մեր դանդաղ մեր ուսուցիչների մեծամասնությունը նոր են համակարգչի համարնում և համակարգչի օգտագործում որպես գործիք, սա բավականին լուրջ խոչընդոտ է, այս մասին հիմա ուսուցիչները կլսեն, կասեն վայ, էդ է լուպեց, մեր գլխիներին ջրացես սարքը։ Այդ դրա